Азыр инертасны твыкани маесик санутин цынвец аястаня рачин ханра петачуна, евапрец нтамен еркус кестари. Размакхакан барт пайманырым стелцвац петаканусян икна хастатман огин лир, патмакан анбеканали ирогучинли дэшан да савирусянп, вурекар жамана кету дарцав анкахусян курсти паджар. Сакан еркус кестари нелбаварар, вурпези хай жығуут нирхамар кагыр сепакан патмучиннар жығурогайн пези дасыр, Воронцов апагасирун да пити има ставореж и ранцин лихчана пара. Айдасриц мекнил арочин ханарапетян зиноват ужири казмоврумнар, и шнурхи вори ханаравор ягав анил айн, инч таривас ханараворер анил тавял жамана катвацун. Азар ин харур таснут вагани майсин, Хаястани петаканутсян вирагангрумицето, Նորաստեղծ կառավարության առաջին 5 նախարարությունների թվում ձևավորվեց նաև զինվորական նախարարություն, որն էլ ձեռնամուխ եղավ բանակի կազմավորման գործընթացին։ Այն նախատեսվում էր իրականացնել դեռևս առաջին աշխարհամարտի տարիներին Կովկասյան ճակատում ստեղծված հայկական զորախմբավորումների հիմքի վրա, որոնք կազմված լինելով հայ կամավորականներից գործում էին Անդրանիկի, Դրոյի, Համազասպի, Քերու, Վարդանի և մի շարք այլ հայդուկապետերի հրամանատարության ներքո։ Սկսեց գործել ավելի ինքնուրույն և վճռական։ 1918 թվականի մայիսի 22-ից 28-ը Սարդարապատի, Ղարաքիլիսայի և Բաշ-Ապարանի հերոսամարտերում, որոնց մասնակցություն ունեցան նաև աշխարհազորային ջոկատները, այդ թվում Արցախից օգնության հասած մահապարտների գունդը, հայկական կորպուսի զորամասերը ջախջախիչ հակահարված հասցրին թուրքական գերակշռող ուժերին և ռազմաճակատում նախաձեռնություն վերցրին իրենց ձեռքը։ Այդ բախտորոշ ու հաղթական օրերին Սարդարապատից ստացած բարի լուրերով ոգեշունչ Թիֆլիսում նստող հայոց ազգային խորհուրդը մայիսի 28-ին հավաքվելով իր կարևորագույն նիստին հրճակեց Հայաստանի անկախությունը։ Հրճակագրում ասվում էր հետևյալը. Հայոց ազգային խորհուրդն իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն ու միակ իշխանություն, որոշ ծանրագրշիռ պատճառներով թողնելով մոտիկ օրերը կազմել հայոց ազգային կառավարություն, ազգային խորհուրդը ժամանակավորապես ստացվում է կառավարական բոլոր ֆունկցիաները հայկական գավառների քաղաքական և վարչական ղեկավարելու համար։ Հայոց ազգային խորհուրդ, 1918 թվական մայիս։ Այդ օրերին հրճակված Հայաստանի անկախությունը խանդավառությամբ ընդունեց նաև հայ զինվորականությունը և հայկական կորպուսը ներկայացավ որպես Հայաստանի Հանրապետության ազգային բանակ։ 1918 թվականի հոկտեմբերի 30-ին առաջին աշխարհամարտում Թուրքիայի կրած պարտությունից հետո Հայաստանը հնարավորություն ստացավ արագորեն վերակառուցել իր զինված ուժերը։ Ռազմական կարևորագույն հարցեր քննարկելու և վճռելու նպատակով 1919 թվականի մարտի 25-ից ստեղծվեց Հայաստանի Հանրապետության բանակի ռազմական խորհուրդ, որի նախագահ նշանակվեց գեներալ-լեյտենանտ Թովմաս Նազարբեկյանը։ Հանրապետության կառավարության նախագահ Հովհանես Քաջազնունու և զինվորական նախարարի 1919 թվականի ապրիլի 24-ի հրամանով Նազարբեկյանը միաժամանակ նշանակվեց բոլոր զինված ուժերի գլխավոր հրամանատար սպարապետ։
Ռազմական խորհրդի անդամներն նշանակվեցին գեներալներ Սիլիկյանը, Բաղրամովը, բարձրաստիճան հրամանատարներ։ Վերջինիս առընթեր որպես վարչական մարմին ստեղծվեց նաև գլխավոր շտաբ։ Հայկական բանակը բաղկացած էր մշտական, կանոնավոր, միլիցիական և կամավորական զորքերից, որոնցում 1920 թվականին արդեն ընդգրկված էր 42-ից 45 000 մարդ։ Այն անգամ հասցրեց ունենալ իր ռազմիկ պաշտոնաթերթը։ Հայաստանի առաջին հանրապետության բանակը գոյատևեց 1918 թվականի մայիսի 28-ից մինչև 1920 թվականի դեկտեմբերի 2-ը։ Սակայն այդ կարճ ժամանակահատվածում նա ի վիճակի եղավ փայլուն մարտական գործողություններ վարել մի քանի ճակատներում, ինչի մասին վկայում են պատմական փաստերը։ Ամփոփելով Հայաստանի առաջին հանրապետության բանակի մասին եղած տեղեկությունները, արձանագրում ենք հետևյալը։ Նրա հիմնական խնդիրը համարվում էր նորաստեղծ պետականության սահմանները զավթիչ հարևաններից պաշտպանելու սրբազան գործը։ Բանակը, որը կազմավորված էր ռուսական բանակի կազմակերպչական համակարգի սկզբունքներով և կառավարվում էր ռուսական զինվորական կանոններով, գլխավորապես համալրված էր մարտական հարուստ փորձ և զինվորական պաշտպանության կրթություն ունեցող ռուսական բանակի հայ գեներալներից, սպաներից և ենթասպաներից։ Նրանք, չնայած երկրի շրջափակման և միջազգային քաղաքական անբարենպաստ պայմաններին, կարողացան ոչ միայն համապատասխան մակարդակի վրա պահել ազնագազմի մարտական ուսուցման և պատրաստականության գործը, այլև թշնամու նկատմամբ մի շարք մարտերում տանել հաղթանակներ, հանրապետությանը վերադարձնել հակառակորդի կողմից զատված որոշ տարածքներ և Բաթումի ստորացիր դաշնագրով նախատեսված Հայաստանի շուրջ 12,000 քառակուսի կիլոմետր տարածքը հասնել ավելի քան 70,000 քառակուսի կիլոմետրի։ Երչափազանց կարճ կենսագրության ընթացքում Հայաստանի առաջին հանրապետությունն ունեցավ ռազմական 4 նախարար։ Այդ պաշտոնում միմյանց հաջորդեցին Հովհանես Սախվելդյանը, Քրիստափոր Արարատյանը, Ռուբեն Տերմինեսյանը և Դրաստամատ Կանայանը։ Իրենց զորավարական տղանդով փայլատակեցին այնպիսի անուններ, ինչպիսիք են Թովմաս Նազարբեկյանը, Մովսես Սիլիկյանը, Գարեգին Նժդեհը, Հակոբ Բագրատունին և ուրիշներ։ Հայաստանի խորհրդայնացումից հետո 1920 թվականի դեկտեմբերի 2-ին հրապարակվեց Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության բանակի գլխավոր հրամանատար Դրաստամատ Կանայանի և Ռուսաստանի խորհրդային ֆեդերատիվ սոցիալիստական հանրապետության կոմիսար Սիլինինի ստորագրությամբ թիվ 1 հրամանը, համաձայն որի հայկական բանակը վերակազմավորվեց խորհրդային Հայաստանի կարմիր բանակի։ Յուրաքանչյուր սերում նորից գրում և որոշակի իմաստով նորից վերապրում է անցյալը։ Այդ ընթացքում լինում են ինչպես ոգևորության, այնպես էլ մտահոգության պահեր։ Մեր առաջին հանրապետության 2.5 տարվա համառոտ կենսագրության պարագայում ոգևորության պատկերն ամբողջանում է դարեր առաջ կորսված անկախության վերածննդի հրաշք իրողությամբ։ Անկախությունը, որը թեկուզ կարճ, բայց նշանակալի պատմության դասեր է թողել սերումներին։ Ու մենք հպարտանում ենք, որ ռազմական ու քաղաքական բավականին ծանր պայմաններում մեր նախորդները կարողացել են ստեղծել պետականություն։ Ու հետո վերապրումների շղթան երկրելով կարծես սկսում ենք մտահոգվել, որովհետև հիշում ենք մեր պետականության կորստի մասին, որովհետև ինչպես առաջին հանրապետության ժամանակակիցներից մեկը կասեր, ժողովուրդն արդեն կառավարություն ուներ, սակայն տեղ չուներ իր գլխի վրա, որովհետև այդ ժողովուրդ կոչված ինքը դեռևս ի վիճակի չէր իր գլխի վերև հանդուրժելու որևէ իշխանություն, ենթարկվելու պետական կրկապահության և բարոյական նորմերի, որովհետև մենք մեր հայոց բանակին ու նրա զորավարներին սատրելու փոխարեն նախընտրեցինք աղուհացով դիմավորել բոլշևիկների բանակին։ Այսքանից հետո կարծես թե ճիշտ է ասել, հայերս ունեցած իսկական արժեք հասկանում և գնահատում ենք այն կորցնելուց հետո։